րոպե, մի րոպե, մի րոպե։ Լայվին հետևալով գալիս եմ, բարև ձեզ, կարելի է ձեզ գցեմ, Աստված ձեզ օգնական։ Շնորհակալություն ամեն ինչի համար։ Ես եմ։ Խաղաղության այս պայմանների։ Ես եմ շնորհակալ։ Չգիտեմ էլի ինչպես ես ձեզ կամերի տակ։ Այս փողոցը նախկինում ինչ վիճակում է։ Շատ վատ։ Ինչպես կիրովական բոլոր փողոցները։ Ուրախ Եվ ամենակարևորը ուզում եմ նշեմ, որ ես շատ երկար տարիներ արտասահմանում եմ ապրում։ Ցավոք դեռ չեմ կարող վերադառնալ։ Բայ լավ էլի, այսքանից հետո էդ պետք է չասեիք։ Ասեմ, չէ, մի հատ շատ կարևոր բան, պարոն վարչապետ ջան։ 18 թվից այս կողմ ես նենց հաճույքով եմ գալիս իմ երկիր, որ տեսնում եմ այս բարեփոխությունները, այս արդարությունը, որ այն արդարությունները, անարդարությունները էլ չկա։ Այս մեր ավելի պայծառ երկիրը, մենք տարին արդեն 2-3 անգամ գալիս ենք Հայաստան ու վայելում ենք մեր երկիրը, այն որ չենք վայելել մինչև 18 թվականը։ Ու մեկ էլ մի հատ բան ասեմ, որ 18 թվականին ամենաակտիվ ուրեմն մարդն եմ եղել Աթենքում մերժելու եւ ձեզ ընդունելու։ Սպասում ենք ձեզ մշտական բնակության։ Սրանից մամայիս էլ, տատիկս էլ ա ձեզ շատ-շատ շնորհակալություն։ Մի հատ մամային, մի հատ տատիկին, մի հատ ձեզ։ Մի րոպե։ Թոշակների համար այս մի հատը մի հատ անձամբ փակցնեմ։ Փակցրեք, մեկ էլ մի հատ լուսանկարվենք, էլի շատ-շատ եմ խնդրում։ Ես էս էլ կոր գնում եմ, էլ ձեզ չեմ տեսնի, բայց կարող է էլի տեսնեմ։ Իսկ մորաքույրս հատուկ գալիս է ձեզ համար, որ ձեզ ընտրի։